Բարձես։ Ես հիմա ուզում եմ վարկածները ներկայացնել մամուլում արդեն այս վարկածները կա, ես ուզում եի նաև պարոն Ալվրտյանին հետ քննարկել, բայց երևի ձեզ հետ միասին քննարկենք, տեսեք մի քանի վարկած է արդեն 7 օրը առանձնացրել, ես կընթերցեմ, եմ խնդրեմ դուք մեկնաբանեք։ Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցածի մասին բազմաթիվ վարկածներ են պատտվում։ Պաշտոնական վարկածը հետևյալն է, քրեական օրենսգրքի 357-րդ հոդվածի 2-րդ մասի Հրդեհային անվտանգության կանոնները կամ պահանջները խախտել, որն անզգուշությամբ առաջացրել է մարդու մահ կամ այլ ծանր հետևանք։ 358-րդ հոդվածի 2-րդ մասի էստեղ է դուրավար կամ այրիշ նյութերի պահպանման ծրա մասին խոսվել է, իդեպ ես քիչ առաջ էլ ասեցի, ինչ որ չգիտեք ինչի Թագուհի Թովմասյանը շտապեց հենց այս վարկածի շուրջ, բայց այնպիսի մի պայթուներ դժվար է պատկերացնել, որ կարող է դրանից լինել։ Երկրորդ վարկածը, ահաբեկչության վարկածը, Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք Հայաստանը դարձել է Պրախադնոյի դվոր, օտար երկրյա գործակալներն ու մեր թշնամի երկրների քաղաքացիներ ազատտորեն պատտվում են այստեղ, հաճախակի են հնչում ահազանգներ այս կամ այն տեղում ռումբի առկայության մասին, դուք շատ լավ գիտեք, որ այնպես որ այս վարկածներ կա, հատկապես որ գիտեք, որ ԱՄՆ դեսպանատունը Հայաստանում գործող 2 ամիս առաջ, 2 շաբաթ առաջ քաղաքացիներին էր զգուշացրել, 168 ժամը գրեց, որ ՄԱԿ-ի ՄԱԿ-ն է զգուշացրել, և նաև հրապարակորդի ձեռքը մի թուղթեր հայտնվել, որ ներքին կարգով մարզպետների գերատեսչությունների զգուշացրել, որ նման ահաբեկչական տերորիստական ակտեր են սպասում։ Երրորդ վարկածը Խաչատուր Սուքեյանի հետ է կապված։ Սուրմալուին կից գտնվում է հայտնի օլիգարխ պատգամավոր Խաչատուր Սուքեյանի պատկանող օբյեկտը, ասում են, որ երկար ժամանակ է նա ցանկանում է իրենով անել Սուրմալուի տարածքը, բայց չի ստացվում, սոցիալական ցանցերում տեսակետ է շրջանառվում, ըստ որի այս պայթյունը ձեռնտու է Սուքեյանին, դե եթե ձեռնտու է, ուրեմն բազմակետեր է դրված, եթե որքանով այս վարկածը իրական ժամանակը ցույց կտա, ամեն դեպքում պետք է հետևել, թե ինչ է սպասում Սուրմալուի տարածքին, ինչ է լինելու այդ տարածքում, եթե պարզվի, որ հետագայում Խաչատուր Սուքեյանը այդ տարածքում բիզնես է ծավալում, ապա դժվար չէ կռահել, թե ինչու է պայթել Սուրմալուին։ Իդեպ Նիկոլական իշխանությունը կապիտալի կուտակման փուլում է տեղի ունենում սեփականության լայնամասշտաբ վերաբաշխում, որ այդ ամենի ֆոնին Սուրմալուի պայթյունը ուժեղացնում է պայթյունի միջոցով սեփականության խլոցի վարկածի կողմնակիցների փաստարկը, և մյուս վարկածը Նիկոլի վարկածը կոչում։ Կա տեսակետ, որ սա իշխանությունների կազմակերպածն է, կառավարելի քաոսի միջոցով երկրում վախի մթնոլորտ է տարածում, ու Արցախի Հայաստանի տարածքները սպասվելիք հանձնումների ֆոնին փորձ է արվում մարդկանց ստիպել մտածել բացառապես սեփական բակի ու սեփական անվտանգության մասին։ Այս վարկածի հեղինակները պնդում են, որ Նիկոլ Փաշինյանից ամեն ինչ սպասելի է, դատելով վերջին 4 տարիների փորձից, այդ վարկածի հեղինակների հետ դժվար է վիճել։ Եվ վերջին վարկածը կառավարման բարդակի վարկածն է, բարդակ ճակերտների մեջ։ Մենք ավելի շատ հակված են բարդակի վարկածին։ Բարդակը վերաբերվում է ինչպես առևտրի կենտրոնի կառավարիչներին, այնպես էլ պետական կառավարման համակարգի համապատասխան ուղակներին։ Ինչպես փիլիսոփար Ռասելն էր ասում, բոլոր չարիքների պատճառը տգիտությունն է։ Տգետ իշխանությունների պարագայում վտանգված է ամեն ինչ, ինչպես սահմանում, այնպես էլ Երևանի կենտրոնում։ Խնդրեմ։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, առիթից օգտվելով ցանկանում եմ ցավակցություն հայտնել այն մարդկանց, ովքեր որ զոհվեցին իրենց հարազատներին, և առողջություն մաղթել բոլոր վիրավորներին, ովքեր որ գտնվում են հիվանդանոցում։ Տվյալ տեսակետերի մեջ պետք է առանձնացնել մեկը և նաև մատնանշել մեկ այլը, որը ամելի մոտիկ է իրականության։ Նախ, ինչ վերաբերում է բարդակին, միանշանակ բարդակի մասին պետք է խոսել։ Այստեղ կար իշխանությունների կողմից սխալ ինտերպրետացիա, և խոսում էր բարդակի մասին, իրենք նշում են, բայց այն աշխատողները լավ են աշխատում, այն աշխատողների են մարդկանց, ովքեր որ իրենց կյանքը վտանգում են, որպեսզի փրկեն մարդկանց, որևիցե խոսք չկա, իրենք անձնվիրաբար իրենց գործ են անում, բայց առաջին հերթին այստեղ կարևորը կառավարիչների գործը։ Մենք երեք ընկերներով գտնվում ենք այդտեղ, այդտեղ կար խնդիր առաջին հերթին կամավորների ճիշտ
հասցեագրման, ճիշտ հավաքագրման մասով։ Մարդիկ այն, ովքեր ներս էին մտնում, մարդիկ այն, ովքեր երկար ժամեր գտնվում էին այնտեղ, եւ երեկոյան արդեն ժամը 10-ին, 11-ին, որպես այդպիսին 10 ժամ գրեթե գտնվում էին այդտեղ, այդ դեպքում ուղղակի պետք է հստակ կամավորություն իրականացնել եւ խմբերի բաժանել պայմանական 10 կամ 20 հոգանոց, ովքեր ժամերով ըստ հերթականության կփոխարինեին մարդկանց եւ ըստ այդու նաեւ արդյունավետությունը կբարձրանար։ Վարդակի տեսանկյունից մոտ 1 տարի առաջ շատ հայտի մի ռեպորտաժ կար, երբ որ նույն Սուրմալիում արձանագրվել էր խախտումներ, հա, կապված պիրատեխնիկայի հետ եւ որոշակի հատված այրվել էր։ Այն որ այնտեղ նման խնդիր կար, դա ակնհայտ էր, բայց ես այստեղ կցանկանամ դիտարկել մեկ այլ տարբերակ, որը ունի հստակ, այսպես ասենք, ժամանակագրություն։ Առաջինը, մի երկու ամիս կամ մեկ ամիս առաջ, հստակ այս բանը չեմ կարող նշել, ԱՄՆ դեսպանատունը տարածել էր հայտարարություն, ըստ որի իրեն անհրաժեշտ են կամավորներ, որպեսզի եթե Հայաստանում ստեղծած լինի մի իրավիճակ, եւ իրենց քաղաքացիները լինեն վտանգի առաջ, այսինքն որևիցե իրենց ԱՄՆ քաղաքացիներից կամ արձում գտնվի, կամ Հայաստան որևիցե այլ հատվածում կամավորները ելնելով իրենց տվյալ հատվածում գտնվելուց հասնեն օգնության։ Սա մեկ, երկրորդը, ինչ վերաբերում է այն հայտարարությունը, այո, տարածվել էր տեղեկություն 160 թեմի կողմից, որ ՄԱԿ-ի գրասենյակի աշխատակիցներին տրվել էր հաղորդակցություն այդտեղ չգտնվելու մասով։ Դրանք նշված էր, որ 3 այդ տեղեկությունը հնարավոր չի եղել տեղեկանալ, հաստատել կամ հերքել, որովհետև ոչ աշխատանքային օր էր։ Ես ակնկալում եմ, որ այդ տեղեկությունը այսօր պետք է պարզաբանում ստանա։ Երրորդը, մենք այսօր ունենք իրավիճակ, երբ դեպքից մոտ 2-ից 3 ժամ հետո փաստացի տարածվեց մի հաղորդակցություն, ըստ որի մետրոներում, հա, բոլոր կայաններում, առևտրի կենտրոններում եւ այլ նաեւ հատվածներում տեղեկություն կա ռումբի մասին։ Նախ այս դեպքը առաջինը չէ։ Մենք վերջին մի քանի ամսվա ընթացքում բազմաթիվ նման դեպքերի մասն ենք տեղեկանում։ Եղել է իհարկե հաղորդակցություն այն մասին, որ նման տեղեկությունները ուղարկում են արտասահման, բայց մենք ունենք մի իրավիճակ, երբ երկրում փաստացի առաջանում է խուճապ։ Մի ժողովուրդ, որը որ 2 տարի առաջ ունեցել է ցանր պատերազմ, այդ ցանր պատերազմի հետևանքով առհասարակ, երբ հիմա խոսում են պատերազմի, ռևանշի այլ բաների մասին, մարդկանց մոտ որոշակի սարսափ է առաջանում։ Իսկ երբ քո ժողովուրդը ահաբեկված է առավել եւս պատերազմից, այս դեպքում նաեւ խոսք է գնում ահաբեկչության մասին, քո ժողովուրդը առավել շատ է ահաբեկվում։ Եվ սա ոչ այլինչ է, քան հիբրիդային պատերազմ։ Ես վստահորեն կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը հայտարարել է հիբրիդային պատերազմ, թե որ ուժերն են այդտեղ ներգրավված, որ գործակալական ցանցերն են։ Այդ մասին այս պահին դժվար է ասել, բայց մենք ունենք մի իրավիճակ, երբ փաստացի Հայաստանի նկատմամբ իրականացվում են ճնշումներ։ Դա այս դեպքը կարող է դնել այն զանգերը, հա, մի բան պետք է հաշվի առնենք, երբ որ տեղի ունեցել ժամը 12-ի 1-ի կողմերը նման դեպք, հա, այսինքն այդ պայթյունը եւ այն աշխատակիցները ժամանում են, եւ դրան զուգահեռ մի քանի ժամ հետո տարածվում է տեղեկություն, որ բազմաթիվ վայրերում ռումբ է տեղադրված, մենք ունենք այստեղ ռեսուրսի, հա, բաշխման խնդիր։ Հայաստանի Հանրապետությունը փոքր պետություն է, եւ մենք ունենք սահմանափակ տվով կոնկրետ այն աշխատակիցներ, մնացած իրենք պետք է չէ ինչ-որ խումբ գնա սակրավորների խումբ ստուգում իրականացնի, որտեղ պայթուցի կա, որտեղ չէ, դրա հետևանքով դանդաղում է գլխավոր էպիկենտրոնի աշխատանքը, եւ մենք ունենք որպես այդպիսին մի պատճառ հետևանքային կապ։ Դա կարող է դիտարկվել այն կոնտեքստում, որտեղ են ունեցել նման ողբերգություն եւ մի քանի ժամ հետո որովից է կոնկրետ խմբեր կամ երկրներում կոնկրետ լինեն պետություններ կամ անհատներ օգտվել են դրանից եւ փորձ են արել, հա, իրավիճակը ավելի բարդացնել խմբերը բաշխելով։ Դա կարող է լինել փոխկապակցված բարձրագույն իմաստով տվյալ դեպքի հետ։ Մենք ունենք դեպքերի հաջորդականություն, որը խոսում է այն մասին, որ իրոք Հայաստան լուրջ վտանգի առաջ է, սակայն սա այնպիսի վտանգ է, որը շարքային քաղաքացին իր առօրյայում, հա, այսպես չի զգում, թե ինչպես այդ վտանգը մոտենում։ Կտրուկ ինչ-որ մի գործընթաց է կատարվում։ Դա կարող է կապված լինել օրինակ Հայաստան հրամսվող խաղաղության պայմանագրի հետ, դա կարող է կապված լինել օրինակ Մեղրու շուրջ կատարվող քննարկումների հետ։ Այսինքն մենք ունենք մի իրավիճակ, երբ Հայաստանը մոտեցել է մի անդունդի եզրին, շատ ցանր իրավիճակում է, եւ հաշվի առնելով իշխանությունների կողմից այդ փակ գործելա ոճը, հա, ոչինչ չասել կամ ինչ որ բան բացառել կամ այսպես կամ այնպես, մենք հասկանում ենք, որ ուղղակի կարող է տեղ ունենալ մի իրադարձություն, որի մասին շարքային քաղաքացին տեղյակ չլինի, սակայն այդ իրադարձությունը շատ ողբերգական ավարտ ունենա։ Մենք փաստացի այս իրավիճակի առաջ ենք հայտնվել։ Դրան զուգահեռ նաև պետք է հաշվի առնել Ադրբեջանի քաղաքականությունը։ Ես շատ ուրախալի ուսումնասիրում եմ թե Ադրբեջանի ինդիմության, թե ես տեղեկատվական հոսքերը, եւ պետք է արձանագրեմ մի քանի շատ կարեւոր փաստ։ Իհարկե այնտեղ կա մեծ հրճվանք, կա Սպիտակի հետ համեմատություն, ասում են, օրինակ Սպիտակի ժամանակ, Սպիտակի եկաշարժի ժամանակ մեր մոտ սալյուտ էին խփում, հրավառություններ։
Իրենց համար կա եղբայրներ չեն, որ դիմա ճշտ են, գերեթե արդեն եղբայրներ են։ Իրենց համար, ասեմ դիզ այդ կոնտեքստում այսօր Թուրքիայի հատուկ ներկայացուցիչը շատ այսպես տխուր է արտահայտել, ասել է, դե ես ցավակցում եմ հայերին։ Այսինքն մենք այստեղ ունենք նաև Թուրքիայի կողմից այս շատ խորամանկ դիվանագիտությունը եւ ցավոք սրտի իշխանական մամուլը շատ ակտիվ հայտարարություն տարածում է, որ տեսեք Թուրքիայի հատուկ ներկայացուցիչը ցավակցում է հայ ժողովրդին։ Այսինքն այստեղ իրենք փաստացի այդ կուտնել են ուտում, այդ պրիմիտիվությունը, այսինքն դա պրիմիտիվ գործընթաց է հաշիաներով Թուրքիայի դիվանագիտական դպրոցը, որը ամբողջ աշխարհով հայտնի է, եւ իրենք այդ կուտը իրենք իրենց ձեռքով մատուցում են ժողովրդին։ Ինչ վերաբերում է բուն Ադրբեջանի իրավիճակին, Ադրբեջանում այսօր իրենք իրենց ընդդիմադիր գործիչները, թե Meydan TV-ին, թե այլ լրատվականներին տրված հարցազրույցում խոստովանում են այն մասին, որ իրենց մոտ այնպիսի քարոշություն է, որ Ալիևի ընտանիքը, որը միլիարդավոր դոլարներ է դիզել, իրենց պաշտոնյաները 20-30 տարի արդեն պետությունը բարիզմունի իմաստով կեղեքել են, իրենք շարունակում են շեշտը դնել Արցախյան հարցի վրա, այսինքն ներքաղաքական առումով պետ ժողովուրդը դժգոհ է, որ սոված է վատ է ապրում, բայց արտաքին հենց Արցախյան հարցում Ալիևին իրենք համարում են ազգի հերոս եւ արտաքին քաղաքականությունը չեն քննադատում։ Այս կոնտեքստում մենք պետք է հասկանանք, որ Հայաստանի վրա ճնշումները շարունակվելու են եւ դրա իր մեջ պարունակում են Ալիևի կողմից իր իշխանությունը պահելու նկարտումները, այսինքն ինչ որ մի պահի եպի տնտեսությունում ավելի վատ իրավիճակ ստեղծվի, եւ արդեն ժողովրդի մի հատված հասկանա, բայց չէ ոնց որ հա հասկացան 2 տարի առաջ պատերազմ հաղթանակ տարան, տարածքները վերցեցին, հա մեզնից մեր տարածքները վերցեցին, կարող է Ալիևը հերթական ճնշումներին շարունակի գնալ։ Նույն օրինակ հիմա Բերձորում Մողավնայում տեղի ունեցողը ոչ մեկ օրինակ չի երաշխավորում, որ վաղը մյուսը որևիցե այլ տարածքի մասին խոս չի գնա։ Մենք ունենք բազմաթիվ քննարկումներ, որոնք որ վերաբերում են Մեղրին, այնտեղ տեղի ունեցող իրավիճակներին, խոսում է շատ այն մասին, հա տարբեր տեղեկատվական հոսքերով, Telegram-յան ալիքներով, որ աշխան ինչ-որ ուժերի կողմից ինչ-որ գործընթացներ են սպասում։ Այսինքն մենք ունենք մի իրավիճակ, երբ շարքային քաղաքացին իակի ինքը, հա, տերորիա ենթարկվում։ Մի կողմից տեսնում են նման իրավիճակալում, երբ որ պայթյում է ինչ-որ բան, բազմաթիվ զոհերի լինում։ Լիցնում են մի կողմից իրավիճակ, երբ տեսնում են կա լարվածություն, կա ատելության առելի մեծ դոզա։ Այսինքն դրան զուգահեռ նաև, հա, անհասկանալի է, թե ինչպես են ուղակի մտիկ մեծ մաս այսպես շատ է անտարբեր։ Օրինակ երեք մենք հիշում ենք ռուս հայտնի ներկայացի տեսանյութը։ Եթե նորը ցուցադրեք, խնդրեմ։ Ռուս այդ կնոջ հայտարարություն, նախ ես իհարկե չեմ ընդունում այն մարդկանց, ովքեր որ դա կոչվում է իմ համար հայրենասիրական մարադյորություն, հա, ինչպես օրինակ, երբ որ մի ահաբեկչություն ալնում կամ ինչ որ երկրաշարժ է, ինչ որ մի բանը հայտնում են մարդիկ, ովքեր ինչ որ բան ուզում են քերեն։ Նույն ինչպես օրինակ այն կինը, որ նվագում էր, հա, այսպես քաունի վրա նվագում էր, որ ինչ որ մի վիդեո են ուզում ստանալ։ Այսինքն մենք այդ դա պետքա բացառենք, բայց պետքա խորանանք, թե ինչու նա, ոչ թե խորանանք նրա վրա, թե ինչի այդ կինը գնաց նման հայտարարություն արեց, ինչի ասես դու, այլ ժողովրդի մի մաս իրոք քեֆ ուրախություն, համերգներ, հրավառություն, մենք ինքներս մեր նկատմամբ ենք անտարբեր, մեր ողբերգության նկատմամբ ենք անտարբեր, մենք այդ կոնտեքստում ինչպես կարող ենք պահանջել, որ օրինակ մեր ճշտամին մեր նկատմամբ բարեգութ օրինակ գտնվի կամ ավել նկարտումներ չունենա։ Այսինքն մենք միջև առաջին հերթին մենք որպես ժողովուրդ չկայանանք, մենք մեր դռնի ցենկոմ ինչ եղավ, մեզ դա հետաքրքիր չի, հա, Ղարաբաղում եղավ Քարվաճար, Հադրութը, Շուշին, նույնիսկ այս հիմա արդեն մինիմալիստական իրավիճակ է ստացած, օրինակ Թումանյանի վրա է, Աբովյանի, Սայատովայ, այդ ժամանակ ոչինչ, բայց ես ասում եմ, մենք երբ որ ընկերներով իջանք կոնկրետ էպիկենտրոն, որպեսզի փորձենք մի բանով օգնենք, չնայած շատ բան չստացեց, որովհետև երբ որ մենք արդեն հասանք, արցել էին, որ կամավորների մի խումբ արդեն մտել է, դուք չեք կարող մտնել, կոպիտ ասած, այսպես, չգիտեմ, եթե կարակ ջուր կամ կամազ ինչ որ չարեք, այդ իրավիճակն է, բայց մենք ունենք մի բան, որ մի քանի փողոցենքում կարծես իրադարձությունից տեղյակ չեն։ Ամենամինիմալն եմ ասում, այդ ցա ցանկացած ժողովրդի համար ողբերգությունն է։ Մեզ այսօր աշխարհի տարբեր երկրներից ցավակցական հեռագրեր են հղում, ուժեն մաղթու քուշ կորով, բայց երբ որ քո պետությունում, հա, այդ օր տեղինոցը լուրջ պայթյուն, ինչ որտեղ համերգա, քեֆ ուրախություն, հա, ու սկսած կազմակերպիչից վերջացած շարքային քաղաքացուց, որ չեմ ուզում չեղարկեմ դա, հա, դա գնաց։ Վաղը մյուսօր այսպես մաս-մաս, հա, ուտելով հասնելու են հենց բարձ բունի մաստով դրանը, դրանը հասան վերջ։ Դու էլ ոչինչ չես կարողանա, այդ անտարբերությունը, անտարբերություն, դա ի կապաշի, որևէ քաղաքական ուժի հետ։ Հիմա կարա մարդ մեկին հարի, մեկին չհարի, կարա մեկին դեմ լինի, մյուսին կողմ լինի, կարա ոչ մեկին կողմ չլինի կամ բոլորին դեմ լինի կամ բոլորին կողմ լինի, օրինակ, հա, բայց առաջին հերթին այդ ինքնապաշտպանության այդ բթացումը մեր վրա ազդում է։ Դե դա շատ ճիշտ են աշխատում, դե ճիշտ 4 տարի շարունակ
Ես ասեմ ավել դա ավել առելի մեջ ժամանակ, առելի մեջ ժամանակ մեր պետության դեմ աշխատել են եւ հիմա խնդիրը այն է որ պետք է իմունիտետ ձեռքբերել, բայց իմունիտետ շատ դժվար է ձեռքբերել, երբ որ շարունակվում է տեղեկատվական տերորը, բառացիոն իմաստով տեղեկատվական տերորը, երբ շարունակվում է հասարակության բթացումը այդ դեգրադացնող նյութերով, դեգրադացնող հայտարարություններով, տեղեկատվական հոսքերում մենք ունենք շատ ցածր տոկոս դրական կոնտենտ, որը հասարակությանը կարող է ինչ-որ չափով փոխել, ու դրան զուգահեռ նաև մենք այսօր խնդիր ունենք. Ես կկնում շատ կարևոր է այս իշխանությունների դեմ պայքարել առողջ անդիմությունով։ Կերց հայրենասիրությունը, կերց այսպես, հա, այդ ամեն ինչը մարդկանց ռացիոնալ հատվածը զգում է, ոչ ռացիոնալ հատվածը, որը որ խնդիր ունի, հա, տեղեկատվությունը կամ հայտարարությունները տարանջատելու հաստակածքան, չի սիրում, ատում է։ Այսինքն մենք նաև պետք է հասկանանք, որ կերց հայրենասերներից պետք է տարանջատվել, պետք է դուրս գան դաշտ մարդիկ, ովքեր որ խոսում են բացառապես ռացիոնալ ուրակարգով։ Ոչ թե ասենք, այ գիտեք, եթե իշխանապողություն եղավ, մենք կհասնենք Բաքու, մենք կհասնենք Անկարա։ Պետք է հստակ ուրակարգ լինի, պետք է լինի հստակ վարշապետի թեկնածու, ինչպես ես իմ նախորդ ասելույսի ժամանակ ասացի։ Եվ ամենակարևորը, մենք հիմա մի իրավիճակում ենք, եւ որ փաստացի գործող իշխանությունը հաշվառելով այն բոլոր աղետները, որոնք որ տեղի ունեցել, թե սրա մասն է խոսքը, թե պատերազմի, եւ թե դրան հետեված մի շարք գործընթացների, այն դեպքում, երբ որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթ է, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը դարձել էր մուլյաժ։ Այսինքն կա այսինչ կետերը, մեր օգտին այն կետերը, որոնք որ պետք է իրականացնեն, այսինքն զինված ուժերը իրենց տեղերում կայնեին, մեր գերիները վերադարձան, դա տեղի չի ունենում, բայց դրան զուգահեռ մենք ի՞նչ ենք տեսնում։ Թշնամին տարբեր տեղերով առաջխաղացում ու ողջ գործընթացը նույն Բերձորի մասով։ Մենք որևիցե կետ ունենք այդ փաստաթղթի մեջ Բերձորին վերաբերող, աղավնոյին վերաբերող։ Չունենք, բայց ներկայացումա որ ինտերպրետացիա ելնելով այս թեմա, որտեղ նաև տեսակետներից մեկը որ կազմակերպված էր սա, այս պայթյունը որպեսի շեղեն ընդհանրապես հանձնումից, հա, երկրի հանձնումից, Բերձորից, Աղավնոյից։ Մենք ունենք հետևյալ իրավիճակը, որ նույն Բերձորում, նույն Աղավնոյում, հա, ես այս օրին տաբետ տեսանյութերեն աչքովս գայիս, որ մարդիկ ասում են, դե ժողովուրդ ջան, ոնց որ ուղղված է դանդիմության դեմ, հա, դե եկեք Բերձոր, եկեք Աղավնոյ։ Մարդիկ այն ասում են, դե Երևանի փողոցներում Արցախ եք փրկում, ժողովուրդ, մի հատ օրինակ եմ բերում, մեր հայերի քաղաքացիներին ընդդեմ, եկեք, չգիտեմ, 100 հազարներով գնանք Բերձոր, 100 հազարներով գնանք Աղավնոյ, գնանք Ստեփանակերտ, գնանք այլ ցանկացած տեղ։ Եթե փաստաթուղթը, հանձնման փաստաթուղթը, կապիտուլյացիայի փաստաթուղթը, այն փաստաթուղթը նոյեմբերի 9-ին, որը որ կնքվել է, ստորագրել է Հայաստանի Հանրապետությունը ըստող անձնավորությունը։ Ուրեմն իրան պիտի վռնդել։ Այս դեպքում երբ խնդիրը պիտի դառնա իրան վռնդելը։ Բացի իշխանապողությունից այլ տարբերակ չունենք։ Հիմա օրինակ, այն մարդիկ, ովքեր որ Եվ ոչ թե քննարկենք ով է վարչապետ, որ ուժնա գալի, ով միկրոֆոնը շատ վերցրեց, ով քայլելուց առաջինը, վռնդելու հարցը դրվի առաջինը։ Միանշանակ առաջնային խնդիր պետք է լինի Նիկոլ Փաշինյանի հերացումը, ժողովրդի համար պետք է հասկանալի լինի, թե Նիկոլ Փաշինյանի հերացման դեպքում ինչ փոփոխությունների է պետությունը գնալու, պետք է հասկանալի լինի եւ միանշանակ պետք է հայտարարվի նաեւ մենք մի խնդիր ունենք ժողովրդի մեջ, հա, մեր ընդհանուր բոլորս, հա, մենք մեր մենթալիտետը չպետք է հանդեսենք։ Առաջին հերթին մենք ունենք հետեւյալ իրավիճակը։ Մենք հասկանում ենք, որ պետությունը պետք է համակարգ, պետք է լուրջ պետական համակարգ, պետական կառավարում, հստակ ինստիտուտներ, հստակ աշխատանք։ Բայց նույնիսկ եթե մենք ներկայացնենք ցանկացածս հրաշալի ծրագիր, պատրաստված լուրջ երկրներում, Սինգապուրում, ԱՄՆ-ում, չգիտեմ, այլ ցանկացած երկրում, մարդիկ գնալու են անձի հետևից։ Այսինքն դու կարող ես լավ ծրագիր ներկայացնել, բայց եթե ին ներկայացած անձը մարդկանց հաճելի է, ի խոսք ականջա հաճոյի ծրագիր, գնալու են անձի հետ, այսինքն այստեղ մենք ունենք քաջի լիդերների, առաջնորդների, դա այն ժամանակն է, Ղարաբաղ կոմիտեն որ կան, հետո առաջ եկավ, չէ՞, 1-2-ը կար այդ։ Միանշանակ հիմա այստեղ խնդիրը, իհարկե, ես համաձայն եմ, եւ այստեղ անձերի խնդիրը շատ կարեւոր է, որովհետեւ պետք է ժողովրդի համար հասկանալին լինի։ Իրենք տեսնում են, շատ-շատ էլ տեսնում են 18 թվականին մարդկանց մի զգալի հատված ասած, ով ուզում է լինի։ Իրենք տեսան, որ համակարգը չի աշխատում։ Հիմա մարդկանց մի զգալի հատված ասում է, լավ, եկեք հասկանանք Նիկոլ Փաշինյանն ու ով ենք փոխային։ Իսկ այս պահին, դատելով այն գործընթացներից, որ տեղի ունենում Հայաստանի շուրջ, ի մոտ ձևավորվում է մի կարծիք, իհարկե այստեղ, հա, ոչ ձայնագրությունով, ոչ տեսագրությունով, ոչ ինչ-որ փաստը թղթով, այ ես չեմ կարող այդ կարծիքը այսպես փաստել նման ֆորմատով, բայց վերլուծությունները ցույց են տալիս այն, որ Նիկոլ Փաշինյանը պատերազմի ընթացքում կամ պատերազմից հետո բազմաթիվ բաները խոստովել աշխարհակահաղաղական մի շարք վեկտորների,
Եվ հիմա ժողովրդի լեզվով ասած ընկել է կրակը ինքնի խոստովացի ձեռքը։ Եվ այս իրավիճակում մենք ունենք նաև իշխանության այս փակվածությունը ժողովրդի հետ անկեղծ չխոսել, ինչպես էր այն ժամանակ, թե պատերազմից առաջ այլ բան էին խոսում, պատերազմից հետո ասում էին դե ժողովուրդ ջան, սենց էր։ Փետո ինչ որ բան հանձնում էին, ասում էին դե գիտեք, սա փաստաթղթով, այսինքն դուխովի փոխարեն մենք ունենք գրած վախով։ Այսինքն դա է այս իշխանության գործելաոճը, բայց այս իրավիճակը փոխելու համար մենք շատ քիչ ժամանակ ունենք եւ դրան զուգահեռ մենակ մենք չենք աշխատում այդ ուղությամբ, այսինքն եթե իշխանությունը փորձում է ինչ որտեղ մանևրի խոստվածի տակից մի ձեւ իբրև թե դուս գա, մյուս կողմից հանձնում է իշխանության դեմ մարտնչող ընդդիմությունը, փորձում է իշխանության հեռացնել, դրան զուգահեռ բացառված չի նաեւ շատ-շատ է համացանցում տարբեր հարթակներով քննարկում, որ աշնանը կարող են ցանկացած այլ ուժեր առաջ գալ եւ անհայտ է, թե այդ ուժերի գործընթացները ինչի կարող են բերել, եւ իրականում այդ ուժերը ում են պատկանում, ով է իրենց թիկունքը։ Ես միշտ պնդել եմ, որ Հայաստանին պետք է ռացիոնալ մտքով հայամետ իշխանություն։ Չի կարելի զբաղվել քաղաքական, այսպես ասենք, հա, պրակտալոգիայով, այսինքն որևիցե աշխարհակաղակական վեկտորի 5-րդ կետը մտնել։ Չի կարելի նման բան անել ու նման որևիցե ուժ, որևիցե անհատ իրավունք չունի ստանձնելու Հայաստանի Հանրապետության իշխանությունը։ Իհարկե դա չի նշանակում, որ պետք է գա մի ազգակործանուժ, ասի դե բոլորի վրա թքած, դու չես կարող բոլորի վրա թքած ունենալ, բայց դու կարող ես ունել ռացիոնալ քաղաքականություն, հայամետ քաղաքականություն եւ հասկանալ քո շահերը աշխարհակաղակական այս իրավիճակում որտեղ են խաչում, որտեղ որ ոչ։ Նման նախադեպեր ամբողջ աշխարհում կան, ասեմ ավելին, իրականում Ադրբեջանը 94 թվականին ավելի ծանր իրավիճակում էր գտնվում, քան մենք, բայց իրենք ինչ արեցին, իրենց կրթական համակարգում իրենք ասեցին, ես կրթական համակարգում ասեցին հայերին պետք է ատել, հայերը մեր թշնամիներն են, իրենք պնդում էին, իրենք պնդում էին, որ մենք ռևանշ ենք հասնելու, մենք ինչ ենք պնդում, դե ժողովուրդ ջան, արդեն որոշված է, աշխարհում որոշվել է, այդ վերջին մի հատ իրադարձություններն են աշխարհում կատարվում, այդ երբ է աշխարհի այսպես ընդհանուր որոշումները այսպես 100%-անոց եղել, կամ մենք հիմա ինչ ենք տեսնում, աշխարհում այսպես որևիցե պետություն չկա իրականում, հա, չկա աշխարհում որևիցե պետություն, որ կարողանա ապահովի իր անվտանգությունը, այսինքն նույնիսկ այն գերտերությունները, որոնք որ ունեն մեծ բանակ, մեծ բյուջե, մեծ զինամթերք, իրենք ցանկացած պայ կարող են հարձակման ենթարկվել, իրենց տարածքային ամբողջականությունը ցանկացած պայ պետք է կարող է խախտվել։ Հիմա հարցը առաջանում, Նիկոլ Վովայի Փաշինյանը եւ իր թիմը, երբ խոսում է խաղաղության օրակարգից, ինչի վրա է հույսը դրել, այսինքն հույս են դրել, որ խաղաղության պայմանագիրը ինչ որ ձև կստորագրեն եւ ամեն ինչ կավարտվի, թշնամին ամեն օր իրենց փոխարեն հասկացնում է, որ տղերք, դուք այն ինչ որ գնում եք, դա չի աշխատելու, ամեն օր թշնամին մեզ է լավություն անում, ասում է գիտես ինչ, ես քեզ հասկացնում եմ, որ ես քո թշնամին եմ, որ ես քսի-քսի չեմ անում, ես միանգամից խփում եմ, կրակում եմ, սամեմի տարածքային ամբողջականությունն է խախտվում, մենք ունենում ենք զոհեր, ունենում ենք վիրավորներ, ու ես ամեն ինչի ֆոնին խոսել խաղաղությունը, ես չեմ հասկանում, թե ինչի վրա են հույսը դրել, իրոք ես մի բան ես փոխարեն եմ ուզում ինձ պատկերացնում, ասում ես ունեմ իշխանություն, ու ամեն օր ինչ որ բան եմ հանձնում, ես ուզում եմ իբրև թե խաղաղության պայմանագիր, բայց դիմացին ես իմ վրա զենք ա պահել, ես կարամ ծաղիկներով կամ շոկոլադով գնամ մեկին մոտիկ, որ զենք ա պահել, կամ կոմպրոմատ ունի, որ քեզ փող ա տվել 5 միլիարդ, ասենք թե կամ 10 միլիարդ, եւ դու պիտի այս ամեն ինչ անես, իրան թվում էր կարելի ա 10 միլիարդ վերցնել, այսքան մտալ ու երջանիկ ապրել, հիմա այդ 10 միլիարդ տվողն ասում ես 10 միլիարդի մասին կխոսեմ, այս 10 միլիարդը ոչ են տվել, որ մենակ Արցախն ու են 10, 10 միլիարդը տվել են, որ Երևանն էլ 10, չես ուզում Երևանը 10, մնացածի մասին, այսինքն գալիս են ձեր ասածին, այս մարդը նաև պատանդա, ինքը իհարկե այլանդակությունը չգիտեմ ինչա, բայց իրա ծածի ձերքը նաև կրակն անգե, որտեղ չի կարողանում չաղ ու բախտավոր իր մատնանշած լափամանից օգտվի, պայթում է, այնտեղ է պայթում, այստեղ է պայթում, այն են ուզում, այս են ուզում, մենք այս տեսանկյունից էլ նաև պիտի նայենք, մենք միանշանակ պետք է նայենք այն տեսանկյունից, որ այս իշխանությունների կողմից նաև մեկ այլ թեզը առաջմղում, ու դա կարծում եմ լիդերներին բնորոշ է, հա, պատմության մեջ փորձել մնել իրավացի, այսինքն տեսեք, Նիկոլ Փաշինյանը խոսում է խաղաղության դարաշրջանից, նա այս պահին շատ լավ գիտի, որ պատմության մեջ նա մնում է որպես պարտված ղեկավար,
Պատմության մեջ մնում է որպես տարածքներ կորցրած պետության ղեկավար։ Ոչ մի երկու միայն է հանգամանքը, որ ինքը տարածքա կորցրել, պետք է վռնվեր։ Եվ ինքը հիմա այդ խաղաղության պայմանագրով ինչը փորձում անել։ Նա փորձում է իրեն սրբագրել, նա իրեն երևի կամ հույս է տվել, կամ հույս ունի, որ այդպես կլինի, որ խաղաղության պայմանագիր կկնքվի, թշնամին էլ չի կրակի, պետություն գումարներ կհոսեն, և այդ դեպքում նա հույս ունի, որ պատմության մեջ հետո կասեն, դե տեսեք, ինքը հա տարածքներ կորցրեց, բայց տեսեք ինչ խաղաղ ամեն ինչ, բայց թշնամին թույլ չի տալիս, թշնամին անգամ թույլ չի տալիս իրեն նման բան, ու նաև այն իրավիճակը, որում Հայաստանը իրոք լուրջ ստրեսի մեջ է, պետությունը ուղղակի անընդհատ շատ ծանր իրավիճակներում է հայտնվում, ահազանգերը, այն իրավիճակը, որ մենք ունենք այսօր սահմանին, պետության կողմից, և նաև մի այսպիսի շատ կարևոր ներկություն կա, մենք խոսում ենք Հայաստանի իշխանությունների կողմից այս խայտառակ և ազգակործան քաղաքականության մասին, մենք խոսում ենք Նիկոլ Փաշինյանի վերջին 4 տարիների իշխանության ընթացքում մեզ տված ահռելի վնասի մասին, բայց ես ցանկանում եմ, որպեսզի մենք մեր հայացքը ուղենք դեպի Ղարաբաղի իշխանությունները եւս, եթե Ղարաբաղում նստած որոշ իշխանավորներ կամ ինչպես կարելի ավելի բնորոշ ասել պագոնավորներ մտածում են, որ Ղարաբաղին մեր ձեռքը չի հասնելու, ապա չարաչար սխալվում են, պատերազմի ընթացքում կային բազմաթիվ տեղեկություններ այն մասին, որ հրամանատարները թողնում են զինվորներին, կային տարբեր տարածվող տեղեկություններ, որ օրինակ զինվորները ինչ որ տեղ են գնացել, այնտեղ զենքերի պայեստը փակ ա եղել, նման տեղեկություններ ևս տարբեր ձևերով շրջանառվել են, թե որքանով են դա համապատասխանում, որքանով չէ, դա պետք է իմանալ, և հետո մի պատերազմում, որտեղ խոսում է այսքան դավաճանության մասին, եւ խոսում է այն մասին, որ թշնամին գիտեր որը որտեղ է, եւ մի շարք կադրեր ենք տեսնում, թե ինչպես բազմաթիվ մեծ քանակով զինամթեր ուղակի թողնված ա եղել դիրքերում, ու հիմա Արցախի իշխանությունները ինչ են անում, ես շատ հստակ ուզում եմ մեսիջ ըղեմ, թե Արցախի նախագահին, թե մի գուցե իր փոխարեն երկիրը, այսպես Արցախը այն հատվածը, որ մնացել է կառավարողին կամ կառավարիչներին, թե որոշ ռազմական ղեկավարությանը, եթե դուք մտածում եք, որ պատերազմի հետևանքները, այդ հետաքննությունից խուսափելու եք, եթե մտածում եք, որ անգամ երկաթե փեշի հետևը կարող եք թաքնվել և մեր ձեռքերը չեն հասնի ձեզ, ապա դուք չարաչար սխալում եք։ Ես նաև շարունակեմ խոսքը, ճիշտ բան ասեցիք, որ ուր է, ես խոսքը սուղում եմ նախագահներին, ուր է հիմնադիր նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, որ հայտնի չէ, թե ինքը որտեղ կլիներ, երևի Մատենադարանում կշարունակեր այդպես գիտաշխատող մնալ, ու այդպես էլ իր տեղը ոչ մեկ չէր նա, որտեղ եք դուք այս պահին, երբ որ շարունակվում է հանձնել և օկուպացվում է Արցախը, այս պահի դրությամբ, եթե հանձնում եք այդ հատվածը, ճանապարհի օկուպացվում է, դուք եկել եք Արցախյան շարժման վրա, որտեղ եք դուք, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյան, դուք եկել եք Արցախյան շարժման վրա, եւ Արցախի նախագահ եւ Հայաստանի Հանրապետության նախագահ, որտեղ եք դուք եւ ամենամեծ պատասխանատվություն կրող երրորդ նախագահ Սերժ Սարգսյան, որտեղ եք դուք, ինչի ձայն չեք հանում, ուր եք, ինչի փողոցում չեք, ինչի Բերձորի ճանապարհում չեք, ինչու կառավարության շենքում չեք, ինչի կառավարության դիմաց միտինգ անող չեք, ինչի ինքնա հրկիզում, չգիտեմ, որտեղ եք դուք, այս պահի դրությամբ օկուպացվում է Արցախի Հանրապետությունը, հանձնում է մի ճանապարհ, դրա փոխարեն չկա կառուցված մեկ այլ ճանապարհ, միայն վերջին տխմարը չի կարող հասկանալ, որ օկուպացվում է Հայաստանի, դուք Արցախի վրա նստած եկել եք իշխանության, ուր եք դուք հիմա, կոնկրետ հարց երեք նախագահին, ես մնացածին չեմ ասում, հիմա այդ Արցախի նախագահը դավաճան մարդիկ են դրանք, կամ այսօրվա իշխանության, այս մարդիկ դավաճան, այս մարդիկ ապացուցել են այս կամ այն կերպ, սխալներով, թերություններով, հաղթանակով եւ այլն, որ իրենք Արցախի շարժման վրա նստած, պատերազմը նստած եկել են իշխանության, մենք իրենց հավատում ենք, չէ՞, իրենց նայում եք, այս մարդիկ այս կերտողներն են, այս մարդիկ Հայաստանը մեծացրել են, այս մարդիկ պահել են մեծ Հայաստան, թող տեսնենք ուր են, երեք նախագահներ, որտեղ են։ Ես մի հարց կուղեմ, երբ խոսում են նախագահները որտեղ են, հա ես իրավասություն չեմ նախագահների անունից պատասխանելու, բայց առաջինը,
Բերձորը փակել է, իմաստը որն է, եթե Երևանում է իշխանությունը։ Երևանում իշխանությունը գնաց է Երևանի իշխանությանը հեռացել։ Երևանի իշխանության համար, Երևանի իշխանության համար, Երևանում գտնվող իշխանության համար։ Ես կարող եմ խոսել հանրապետականի անունից, չասեմ հանրապետականի անունից կարող եմ խոսել, բայց որպես հանրապետական ես կարող եմ ասել։ Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը ցույցերի ընթացքում մեզ հետ էր։ Հանրապետության երրորդ նախագահը հայտարարեց Հանրապետության երրորդ նախագահը Հանրապետության երրորդ նախագահը հայտարարեց, որ ինքը որևիցե կերպ չի պատրաստվում առաջադրվել։ Նա մի կողմը դեր իր ամբիցիաները, նա ինչով կարող է օգնում են։ Նրանք ովքեր կարող են հեռացնել Նիկոլ Փաշինյանին, թող գան, մենք բոլորս օգնում ենք։ Բացած հետաքրքրի, որևէ առաջադրվում չի առաջադրվում։ Փաստ եմ արձանագրում, դիմադրության շարժումը ժումը ձախողվել է, նոր բան է նախապատրաստում, շատ լավ է, բայց այս պահի դրությամբ երեք չի առաջորդը դրանից հետ են գնում 10 օր, օկուպացվում է Արցախը, ուր է ձեր ձայնը, խոսք ասեք, խոսքասելով նախագահն է, տեսեք խոսքասելով ինչ է փոխել, ինչ ուզում է փոխել, գնացեք բան ասել-ասելու համար, ասել-ասելու համար, ինչի պետք է ինքնասպանություն գործել են մարդիկ, այդ մարդիկ Արցախյան շարժման վրա եկել են իշխանություն, ես ցանկանում եմ հիմա Արցախը օկուպացում հանձնվում է, ուր է 3 նախագահ, շատ հստակ օրակարգ, մենք պետք է հասկանանք հետևյալը, մենք ուզում ենք հայտարարություն հայտարարության համար, մենք ուզում ենք ցույցի համար, մենք ուզում ենք գործողություն փոփոխության համար, մենք ուզում ենք այս պահին Արցախը օկուպացվում է, ուր է, մենք ուզում ենք ձեր տներից, մենք ուզում ենք գործողություն փոփոխության համար, մենք չենք ուզում գործողություն գործողության համար, մենք չենք ուզում հայտարարություն հայտարարության համար, պետք է հասկանալ հետևյալը, օրինակ ցանկացած բայ կարող է պոպուլիստական հայտարարություն ինչեր, եկեք հավաքենք ներողություն, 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 մենք կարող ենք հայտարարել, որ կամ նախագահներ կամ ցանկացած արանց, եկեք մատենադարան, եկեք ազատության հրապարակ, եկեք Ֆրանսիա հրապարակ, եկեք հանրապետության հրապարակ, եկեք ցանկացած այլ հրապարակ, մենք պետք է հասկանանք հետևյալը, դուք եկեք Արցախյան շարժման վրա, ստեղծել եք, ազատագրել եք, պահել եք մեծ Հայաստան, այսօր Արցախյան շարժման վրա եկած երեք նախագահներ, ուր եք, հենց հիմա օկուպացնում են Արցախը, ես կարող եմ, ես ձեզ եմ հետևյալը, ոչ մի ձայն չի եղել իրանց կողմից այս ընթացքում, ուր են ձայն ասվածը, ինչ են հասկանում, այսինքն նախագահները ինչ պետք է, ես չգիտեմ, իրանք են նախագահները, իրանք են Արցախի շարժման ղեկերը, ինչ ուզում է թող մտածեն, տեսեք, կա հետևյալը, չի ստացում թող ընդհանրապես եսի միշտ, տեսեք, նույն սկզբունքով կարանք ասենք, օրինակ իմ մոտ, ձեր մոտ չի ստացում ենք ինքնասպանին, ես ասում եմ ամենապատասխանատու մարդը, պատասխանատու իրենք, ներողություն, ամենապատասխանատու իրենք եղել են իրեն ժամանակի շրջանների պատասխանատու, ներողություն, մենք ես առաջարկում եմ, առանց երբ որ երկիր աղետի մեջ էր, ես ունեմ շատ, լսեք, պատմականորեն տարբեր իրադարձություններ կան, բայց ոչ Անգլիան է Հայաստան, ոչ Հայաստանն է Մեծ Բրիտանիա, պետք է հասկանանք հետևյալը, յուրաքանչյուրը Հայաստանում է ամեն ինչ իրականում, մենք ունենք մի իրավիճակ, երբ յուրաքանչյուրը նախ առաջին հերթին, ես առաջարկում եմ ցանկացած դեպքում անկախ նրանից, թե որ նախագահի նկատմամբ հանրության մեջ ինչ արձագանք կա, ներողություն, ես այլ բան եմ ասում, շատ կարևոր է այստեղ հետևյալը, անկախ նրանից, թե որ նախագահի նկատմամբ ինչ վերաբերմունք կա, եկեք առաջին հերթին հարգենք նախագահական ինստիտուտը, երկրորդը ինչ վերաբերում է նախագահին, ներողություն, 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 Արցախի հանրապետությունը գործում է Հայաստանի հանրապետությունը, եթե գործող իշխանությունը, գիտեսեք, նախկին նախագահները անկախ իրենց քաղաքական դիրքորոշումներից, անկախ իրենց տարբեր հայացքներից կամ ընդհանուր հայացքներից, իրենք իրենց ժամանակաշրջանում նման հայտարարակ վիճակ չի եղել, հիմա կապ չունի, խոսքը գնում է Լևոն Տեր-Պետրոսյանի մասին, Ռոբերտ Քոչարյանի մասին, Տեր Սարգսյանի, հիմա խնդիրը հետևյալն է, ներողություն, այդ ամենը չէ, ոչ մի չի եղել, ես ասեմ այս պահի դրությամբ, այս պահի դրությամբ ցանկացած փոփոխության համար, ցանկացած փոփոխության համար, ցանկացած փոփոխության համար անհրաժեշտ է հստակ կոնցեպտ ժողովրդի եւ քաղաքական գործիչների միջեւ, եթե այսքան ամեն ինչ, եթե այդքան ամեն ինչ հեշտ լիներ, իհարկե կկնում են ցանկացած process-ում, պետք է հասկանալ սխալներ, ինչպես նշեցի օրինակ 17 հուսակցությունների շարժման ընթացքում սխալները ավելի շատ էին եւ ավելի շատ էին բացերը, քան օրինակ վերջին շարժման արդյունքում, իհարկե մենք հասկանում ենք, որ գլխավոր նպատակին դեռևս չենք հասել, Նիկոլ Փաշինյանի հեռացմանը, սակայն այդ ուղղությամբ պետք է տանել աշխատանքներ, աշխատել քաղաքացու հետ, ես հատուկ նշեցի, որ անհրաժեշտ է հստակ ծրագիր, պետք է հետևություններ անել նախորդ երկու շարժումներից, թե 17-ից եւ թե վերջին շարժումից, փորձել շտկումներ անել, երրորդը
առաջադրել վարչապետ կամ ներկայացնել հնարավոր թեկնածուներ կամ քննարկել հանրության շրջանում եւ չորրորդը ամենակարևորը դա հանրության շերտն է այսինքն մենք խոսում ենք ինչի օրինակ հա այս նախագահը այսպես է գործում այս կուսակցությունը այսպես է այս դաշինքը այսպես է բայց պետք է հասկանալ որ ցանկացած գործընթացի շարժիչ ուժը հա դա հանրությունն է որի հետ պետք է աշխատել եւ մենք պետք է գիտակցենք որ այդ հանրության հետ նաև աշխատում է շատ ակտիվ իշխանությունը, իշխանական քարոզչամեքենան, արտաքին բազմաթիվ վեկտորները։ Խոսքով իրականում շատ հեշտ է ասել, թե ինչի այս նախագահը չի խոսում այն կուսակցությունը, չի խոսում խի իրենք, այստեղ չեն, այնտեղ չեն։ Ես Բայց հարթակը ինչի՞ համարացի բոլորին չասել։ Հարցեր բարձրացի, բա հարթակը ինչի՞ համարա։ Ոհես հարթակը նրա համար չի, որ այս դիմությանը միայն գովես ասես, բացարձակ։ Իհարկե, ես ամբողջովին կիսում եմ այն տեսակետը, որ երբևէ որևիցե դեպքում չպետք է բարձրացնել, գնացեք դուք արեք։ Ոչ, ես խնդրեմ չընդհանրացնել, կարող են ինչ-որ անձինք նման հայտարարությամբ հանդես գալ, բայց խնդրեմ չընդհանրացնել, կան անձինք, որոնք որ X հայտարարությունով հանդես են գալիս, բայց դա չի նշանակում, որ դա կիսում է ողջ ընդդիմությունը այդ դիրքորոշումը։ Ես ուզում եմ, որպեսզի մենք հստակ հասկանանք, այո, ես ձեզ հետ համաձայն եմ այն առումով, որ որևիցե կերպ չպետք է ասել մենք լավագույն, մեզից լավը չկա։ Որևիցե կերպ չպետք է, ինչպես ասում են, կուբի մեջ մնալ, որ մենք այսինչ դիրքորոշման ենք ու դա վերջնականը։ Իհարկե պետք է լսել մարդկանց, որովհետև ընդդիմությունը կատարողի դերում է, ընդդիմությունը առաջարկողի դերում է, բայց շարժիչ ուժը ժողովուրդն է։ Ես բնավ չեմ մեղադրում ժողովրդին։ Նշանակում է, եթե օրինակ ժողովրդի մի զգալի հատված դեռևս փողոցուց չի եկել, դա առաջին հերթին պետք է վկայի այն մասին, որ մենք որպես ընդդիմադիրներ դեռևս այնքան լավը չենք կամ լավ չենք աշխատել այնքանով, որպեսզի այդ մարդիկ դուրս գան։ Որևիցե կերպ ես միշտ հակված եմ այն դիրքորոշմանը, որ ժողովրդին մեղադրել երբեք չի կարելի։ Ժողովրդի հետ պետք է ավելի լավ աշխատել, այդ կոնցեպտին պետք է հասնել։ Երկրորդը, ես ինչի շեշտեցի այն մասին, որ պետք է հենց թեկնածու կամ թեկնածուներ վարչապետի։ Մենք օրինակ հիշում ենք, չէ՞, 18 թվականին, երբ Նիկոլ Փաշինյանը եկավ աշխարհակաղակական վեկտորների այսպես ընդհանուր համաձայնության։ Իհարկե այդ ամենը հասկանալի է, որ իրեն աջակցում են բազմաթիվ աշխարհակաղակական վեկտորներ, բայց Կարմիր Գորգովի առաջ ամեն ինչ փռված չէր։ Պետք եղած ժամանակ Նիկոլ Փաշինյանը եւ ավտոբուսի տակ պարկեց, պետք եղած ժամանակ բարձրացավ փշալալերի վրա, պետք եղած ժամանակ մտավ պետական շենք, պետական պահպանության շենք։ Ես հակված եմ նրան, որ այս իշխանություններին ընտրություններով հերացնելը բացառված է առաջին հերթին նրա համար, որ մենք այդքան ժամանակ չունենք, հա, որովհետեւ 4 տարի հետո կարող է ոչ միայն Արցախը չլինեն 25%-ով մնացել, այլ ուղղակի Հայաստանը չլինի։ Ինչին որ մենք բացածի հիմա գնում ենք։ Մենք առաջին հերթին հակված ենք, անձամբ ես եւ իմ ընկերները հակված ենք փողոցային պայքարի, որը պետք է իհարկե ցանկացած ճանապարհով այստեղ հարաբերականը բացատրեմ ինչ։ 18 թվական մենք հիշում ենք, չէ՞, ինչպես եղավ Նիկոլ Փաշինյանը եկավ որպես վարչապետ։ Մենք պետք է գիտակցենք, որ կան աշխարհակաղակական մի շարք այսպես խաղի կանոններ։ Կա իրավիճակ, որտեղ որ վատ է, բայց դու պետք է ձգտես այն լավը դարձնես, ու կա իրավիճակ, որ վատ է, բայց X քայլ անելով դու կարող ես ավելի վատ դարձնես։ Հիմա վստահաբար բոլոր քաղաքական ուժերում առհասարակ Նիկոլ Փաշինյանին դեմ հանդես եկող, իրական դեմ հանդես եկող մարդկանց մեջ, այդ մարդկանց մի հատված կարող օրինակ է ցույցերին չի մասնակցել, բայց հետո ակտիվ ներգրավվածություն ունենա Նիկոլ Փաշինյանի հերացման մեջ պայմանական, հա, պետք է հասկանալ, թե ինչ գործիքակազմ է տեղի ունենալու, ինչ գործիքակազմով են գնալու։ Ես հակված եմ նրան, որ լինի մարդ, ով դուրս կգա փողոց, կառաջնորդի, չի վախենա ոստիկանների հետ հրմշտոցներից, իրենը այսպես ասած առաջ տանելուց, չի վախենա փշալայի վրա անցնելուց, չի վախենա պետական հաստատություն մտնելուց։ Ես ասում եմ, խոսքը գնում է այն մարդու մասին, առհասարակ, հա, մենք խոսում ենք ինդիմության մասին, բայց նաև պետք է հասկանալ Նիկոլ Փաշինյանին։ Եմ պայն, երբ որ դուրս գա մարդ, ով շատ լավ գիտի Նիկոլ Փաշինյանի հոգեբանությունը, իսկ Նիկոլ Փաշինյանի հոգեբանությունը շատ պարզ է, նա կարող է փողոց դուրս բերել կամ եթեր դուրս բերել մարդկանց, ովքեր որ ինչ որ մի կոմպրոմատ ունի իրանց վրա, բայց այդ մարդկանց ասում է, դու ասենց խոսա, դու ասենց արա, որ ես ինչ բանը չանեմ։ Կամ կարող են մարդիկ լինել, ովքեր որ դուրս գան փողոց ի դեմ պայքարի, բայց ասի, գիտես, քո վրա ես ինչ բանը ունեմ, կամ դու ես ինչը կկործնես, կամ ես ինչին կկործնես, ու արդյունքում այդ մարդիկ դառնա խամաճիկի պես կառավարելու։ Մեզ պետք է
այնպիսի մարդ, որը կառավարելի չի, այսինքն այդ մարդու վրա որևիցե կոմպրոմիս չկա։ Այդ մարդը չի վախենում այս իշխանությունից, այս մարդը գիտի ինչ ծրագրով է գալիս, այսինքն չի գալիս իշխանության, Նիկոլին ես չեմ ուզում մեկ այլ Նիկոլով փոխարինեմ, ճիշտ հասկանանք, հա։ Ես ուզում եմ լինի առաջնորդ, որը չի վախենում, ունի ծրագիր, վստահ է իր վրա, կրթված է, խելացի է, զարգացած է, ես վստահ եմ իր հանրության մեջ մենք այս մարդկանց կարող ենք գտնել։ Ունի իր թիկունքում, իր թիկունքում ունի աջակցողի, կողքին կլնեք, որտեղ երկնախագահն ասել է, ով ինչ նախաձեռնի, մենք ով այս ազգակործան պատուհասի դեմ ինչ որ բանանի, նրա կողքին ենք, հույս ունեմ, որ ազնական ամեն ինչը մի կողմ։ Ես կարող եմ միանշանակ պնդել հետևյալը, եւ իմ եւ իմ ընկերների անունից, ես շատ հստակ կարող եմ պնդել, այն մարդը, ով ունի հստակ ծրագիր, այն մարդը, ով իրապես պայքարում է Նիկոլ Փաշինյանի դեմ, այն մարդը, ով իր գաղափարներում ծերում անկեղծ է, ես վստահ եմ, որ նման բան լինելու է։ Մենք ի սկզբանե հայտարել ենք նախագահ Ղազարյան այդպեսին է, եւ դու 23-ին կլինեք նրա կողքը։ Մենք կլինենք ցանկացածի կողքին, ով Նիկոլ Փաշինյանն իրապես դեմ ունի, դեմ է, ունի հստակ ծրագիր եւ ճանապարհային քարտ է։ Դա որևիցե մեկի մոտ ես ցտեմ կասկա շիհարուցի։ Անել պեչի ու մուքո անել պեչի։ Դա միանշանակ է։ Պեչի շահ, պեչի։ Միանշանակ է։ Երևանով հետո ինչ կստանա։ Բացարձակ, դա երկրորդական, երրորդական, չորրորդական է։ Բացված Արցախ օկուպացումը, ինչպես դուք ասացիք, հիբրիդային պատերազմի մեջ է, այս բարի դրությամբ Հայաստանը, ես այդ ուղղությամբ ներկայացնեմ, թե ինչ է այնը, ինչ է ներկայացել այս պահին, ուրեմն Սուրմալերտի կետրոն տարածքում անետ կորացների տեղեկությունն է հայտնում, անետ կորածների անուններն են Արամ Հայրապետյան, ծնված 81 թվականին, Մարաջ Շահբազյան, Սիրարքի Խաչատրյան, Մարիամ Խաչատրյան, Հարութ Գարակյան, Գագիկ Կարապետյան, Արտավազ Հայրապետյան, Էռնա Գրիգորյան 80 թվականին ծնված, Հրաչյա Սարգսյան 76 թվականին ծնված, Վաչագան Եղոյան 2000 թվականին ծնված, Վանիկ Ամիրխանյան, Քսենիա Բադալյան 1981 թվական, Արամ Հարությունյան, Դավիթ Մխիթարյան, Կարապետ Մկրտչյան 74 թվականին ծնված, այս բարի դրությամբ եւ ջրանջատումներ են լինելու բազմաթիվ տեղերում կապված, հա, այս դեպքերի հետ կապված ուշադիր եղեք, այս մանրամասը չներկայացնեմ, բայց ինչպես դուք ասացիք, այդ ամբույթ ու խայտառակ վիճակը շարունակվում է, հա։ Կաս տակ մի բան, որը որ այս պահին այնտեղ չի իրականացում։ Մեզ նշել էի կամավորների մասին, հստակ հավաքագրման մասին, այսինքն շատ կարևոր է տեղը, շատ կարևոր է տեխնիկայի պակասը, որովհետև տեղ կար, որտեղ կամազը չկար, կարաժեշտ էր կամազ, պետք էր մեկ այլ մեքենա, այսինքն մենք ունենք իրավիճակ, երբ շատ բան կանոնակարգված չէ։ Բնավ խոսքը չի գնում, կրկնեմ, բնավ խոսքը չի գնում այն մարդկանց մասին, ովքեր իրոք անկեղծորեն այնտեղ մեր այնի աշխատակիցների մասին։ Ընդհանուր մենք ունենք պետական կառավարման խնդիր, հա, այստեղ խնդիրը միայն այնը չի, առհասարակ մենք ունենք համակարգի խնդիր, համակարգի բացակայության խնդիր, իսկ քանի համակարգը բացակայում է, թե երկրի ներսում, թե երկրի սահմաններից դուրս, մենք ունենալու ենք վտանգներ, մենք ունենալու ենք շատ ծանր իրավիճակներ, որոնց տակից մենք դուրս ենք գալու կներեք շատ ողբերգական գնով։ Շնորհակալ եմ, շնորհակալություն, որ հետևում էիք մեզ, շատ կարճ ընդմիջումից հետո 10-15 րոպե մենք նորից կշարունակենք աշխատել ուղիղ եթերում, շնորհակալություն, ես եմ շնորհակալ։ Thank you.